ժամանակի սպանում, ամեն մի արցունի մեկ պատասխան։ Լևոնի, Ռոբերտի, Սերժի և հատկապես Նիկոլի կառավարության ժամանակ մենք բազմիցս ենք խոսել և ասել և նկատել ենք դա անմիջապես, որ չորսն էլ ժամանակ են սպանում հայ ազգին ոչնչացնելով։ Եվ այսօր ապրիլի այդ վերջին 44 օրյա պատերազմից հետո Նիկոլը ոչ միայն Հայաստանը տանում է փրկության ճանապարով, այլ Նիկոլը տանում է անվերադարձ կործանման, անորոշությունը և 2.5 միլիոնի չապ մարդիկ, որոնք Հայաստանում եք, մտածեք, որ ձեզ տանում են կործանման, անվերադարձ կործանման։ Եթե մենք քննարկում ենք Նարիմանովի ցույցերը Նիկոլի ժամանակ, դա ոչ թե հականիկոլական, այլ ԿԳԲ-ի կողմից, Պուտինի կողմից հրահարված ցույցեր էր ի պաշտպանություն Նիկոլին, և այս չորս ղեկավարներից Նիկոլն է, որ ավելի սրիկա և ավելի մուտիլովչիկ ձևով Հայաստանը ամբողջությամբ տալու է ազերիներին, ռուսներին, թուրքերին։ Ես ինչ եմ այսպիսի նկարներ ցուցադրում։ Այս տանը կամ այս հղպացած պորնիկները, որը ամենացածր կարգի փականագործ էր աշխատում և միևնույն ժամանակ Բաքվի ԿԳԲ-ի գործակալ, նրա այս սատկացը, որը Բադեն-Բադենում է թաքնված հայ երեխաներ էր վաճառում, ինչպես եք դուք կարողանում հանդուրժել, որ սրանց նմանները մնան, թեկուս այս ձեր ասած անմեղ երեխաները, անմեղ չեն, օցից օց է ծնվում, սրանք մնան, իսկ ձեր երեխաները մահանան սարսափելի ձևով պատերազմում, և որը նոր պատերազմում ավելի սարսափելի է լինելու, և հանդուրժում եք այս ամենը, և որ ձեր գումարներով այսպիսի խնջույքներ են կազմակերպել, իսկ դուք միայն մակարոն և հաց, Հայաստանի 90%-ը միայն հաց և մակարոն եք ուտում։ Նույն այստեղ Քոչվորին, եթե հիշում եք Լևոնը, երբ որ ասում էր, և սա ասում էր, որ աստվածաշունչը չի կարդացել, և ինքը ալբանացի, ինքը չէր ստում, ինքը ալբանացի է, և 1-3 ռուբլիանոց սովետական սարոչկով գալով, այսօր այս պորնիկները պետք է ձեր երեխաների ունեցվածքը, ձեր երկրի ունեցվածքը, 27 միլիարդ ԱՄՆ դոլար միայն իրենց գրպանում տանեն, իսկ դուք այսօր հայտնվեք ամենաաղքատ և անելանելի դրության մեջ։ Սա ոչ միայն վերաբերվում է Հայաստանի այն մասային, որոնք իրոք ամենացածր աղքատ իրավիճակում են, այլև նրանց, թե Քոչվորի, թե Նարիմանովի, թե այլոց ծառաները, որոնք ԿԳԲ-ում գրանցված են, և դա ալիբի է օգտագործում նրանց դեմ, և նրանք այսօր այդ 2.5 միլիոնի հետ միասին կործանվելու են, չփորձելով փրկել իրենց, թե պետ նաև այդ ԿԳԲ-ի գործակալ անունը իրենց վրայից վերցնելով, սրանցից որևէ մեկին, կամ Գյուլեր, կամ այսօր միանալ այն ընդդիմությանը, որը փորձում է փրկել Հայաստանը։ Նույնը տականքահայրը, ամեն ինչ սկսվեց այս պահից, և որ ջհուդների սուրբ գրքի վրա ձեռքը դրած նա խոսում էր, որ երկրի մասին էր խոսում,
Եվ իբր Վանոն ու ինքը հակառակորդներ էին, Վանոն փախավ կամ Ռոբերտի ժամանակ այդ բոլոր ստերը, այսինքն Հայաստանը հենց այս պահից սկսած արդեն գնում էր կործանման, եւ այն հայ բժշկին ջհուդը, որ ասել էր, ձեր երկիրը 30 տարի հետո կկործանվի, ահա այս լկտիի մասին էր ասել, այս պորնիկի, որը հազարի տակ մտնելով այս տականքի հետ միասին կործանեց ամբողջ Հայաստանը, եւ դուք Ամերիկա հայեր եք, որոնք 1 միլիոնից ավելի եք, հանդուրժում եք սրա այս լակոտի, ջհուդ լակոտի գործարաններում աշխատել, ոչ թե իրեն գտնել և գլխատել։ Աստենք առաջ, Նիկոլին, շատ կարճ եմ խոսում այս ֆիլմը, Սոչիում հանդիպում տեղի ունեցավ այս ցիրկը, որը կազմակերպել էր այս ծաղրացու կապիկը, իրեն մասին բազմաթիվ անգամ ասել եմ, և այս տականքը լավ էլ գիտի, որ ինքը դարձել է խաղալիք Պուտինի և Էրդողանի ձեռքին, եթե ինքը ճար ունենար, ապա Արցախը չեր վերցնի, և այսօր Արևմուտքի հետ, և թեկուս հենց Հայաստանի հետ բարեկամական կապով Արևմուտքի հետ կսկսեր աշխատել։ Կարող էին այս երկուսը և Էրդողանը ավելի խելացի խաղ խաղալ, ամբողջ Արցախը այդ 7 շրջաններով նվիրել Հայաստանին, և Հայաստանին առաջարկել դրա դիմաց, որպիսի 3 ուղություններով, Ջերմուկի և Մեղրի և դրանց արանքով 3 ճանապարներով նրանց ճանապար տար, դրա փոխարեն, թեկուս Հայաստանը պետք է ասկեր, բայց իրականում ռուսներն էին ասկելու, դա կլիներ, որ նրանք խապեցին անգլոսաքսերին, միևնույն ժամանակ խապեցին նաև հայերին, բայց այդ տարածությունը այսպես թե այնպես Ղարաբաղի 7 շրջանները մնում են ոչ օգտագործելու, ոչ իրենց կողմից, ոչ հայերի կողմից. Եվ Պուտինի կատարած այդ սխալները, այդ հիմար քայլը, որ փորձում է այսօր իբր ուղղել, դա անգլոսաքսերը, ինչպես նշել եմ, շատ լավ էլ հասկացել են, և այս ցիրկը, որը Սոչում տեղի ունեցավ, դա նույնպես այդ ցիրկի մի մասն է, ոչ մի հող էլ Նիկոլին չեն տալու, Նիկոլը Սերժից հետո ամենաշատ շնորհակալ եղածն է Պուտինին, քանի որ իր այս խայտառակ ընտանիք կոչված պորնկության մազը չի ծրվում, իսկ ամեն օր հայ զինվոր կամ թեկուս վերջին արձակման ժամանակ 300 հայեր մահացան, և այս ոչխարի ճակատագիրը հենց անգլոսաքսերը արդեն որոշել են, թե այս տականքը այս նկարով հանդերձ ինչ ճակատագիր է ունենալու, ասեմ, որպիսի հետագայում նաև համոզվեք, մազութի մեջ են սրանց թաղելու, ամբողջին միասին վերցրած, քանի որ այս ոչխարին անգլոսաքսերը արդեն 7-8 անգամ բազմաթիվ ճանապարներով ասել են իրենց պահանջները նուրբ ձևով, որը չի հասկացել, կամ փորձում են նաև այստեղ իր բլեֆները, իր նախահայրերի բլեֆները խաղալ, և դա ոչ միայն իր ընտանիքի, այլև ամբողջ Հայաստանը բնակների դվրա կարող է ազդել, քանի որ այս տականքը, այս լեկտի փուչիկ տականքը, որը միայն ուտելու մասին է մտածում, և հոգեմետ դեղերը աննան ժամանակին, և որ տալիս է, լապում է դրանք, ձեզ ոչ լավ ճակատագիր է սպասում, ինչ է այս ամենի մասին խոսում, և ինչ է այսօր նույնպես խոսեցի, այդ Բևերն է ելույթ ունենում, թե որևէ մեկը ինձ համար նշանակություն չունի, ես ընդհանրապես ոչ ոքի կյանքում չեմ հավատում, և ամեն ինչ ստուգում եմ բոլոր ուղություններով
հազարավոր տարբերակներ դնելով մինչև գտնել վերջին միայն ճիշտ պատասխանը։ Դրա համար միշտ ֆիլմի սկզբում գրվում է ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Եվ այս ոչխարը իր հիմար հալով անգլոսաքսերին փորձում է իր ձեռքի վրա Պուտինի հետ միասին ձեռք առնի, որը շատ ճակատագրական կլինի ոչ միայն իր, նշում եմ, նաև հայաստանաբնակների համար։ Դրա համար օր առաջ ոչ միայն սա վերաբերվում է այդ աղքատ 2 միլիոն մասային, այլև սերժական, ռոբական, նիկոլական, լտպական, բոլորին էլ հայտնեք այս ֆիլմի մասին, ես չեմ ասում ֆիլմը միլիոն հատ դիտեք, այլ հայտնեք այս մասին, որ նրանք ճիշտ է պատահաբար թեստի պողաբար դարձել են ԿԳԲ-ի, ՖՍՊ-ի գործակալներ և նրանց վրա ալիբի ունեն, բայց այսօր այդ պահը չէ, պետք է կոտրել այդ խայտառակությունը, վերացնել ձեր վրայից և միանալ և ոչնչացնել այս տականքի տարբեր մարդկանցից ունեցած այս լակոտները, որոնք պետք է ապրեն, իսկ ձեր երեխաները սրանց փոխարեն ոչնչացել են։ Այժմ ցուցադրում եմ զոհերը և խոսում այս մասին, որպիսի այստեղ էլ հասկանաք։ Ինձ թվացել էր, որ այդ 44 օրվա և վերջին 300 զոհերի դեպքում նրանց բոլոր ծնողները պետք է գնան և Նիկոլի կոկորդը կտրեն, բայց բանից պարզվեց, որ ջերմուկի մոտ հարձակման ժամանակ այդ զոհերից մեկի հայրը իրեն գնդակահարել է, որպեսի ինչ ասի դրանով, արյունը արյունով են լվանում, եթե վրեժխնդրություն չկա, եթե չկա սեր հարազատ հողի երկրի նկատմամբ, ապա որտեղ եք ապրելու, ինչպես եք սնվելու, կամ պատիվը, որ բոլոր ազգերը ձեռք են առնում գնչուներին, բոլոր երկրներում կան գնչուներ, ինչ է փորձում եք գնչուներ դառնալ։ Եվ գնչուների մասին ասեմ նաև մեկ դեպք, որովհետև ձեզ հասկանալի լինի, գնչուներից մեկը դա է, նրանց տերն է, իսկ մնացածը նրա համար աշխատում են, բացի դա գնչուները միայն իրենք իրենց հետ են ամուսնանում, և դրա համար այդ ցեղատեսակը վերանում է, քանի որ նրանք օրինակի համար Բուլղարիայում կամ այլ երկրում նրանք 10,000 հոգի են, այդ 10,000 հոգին էլ մի քաղաքում 100 հոգի են, այդ 100 հոգին իրար հետ են ամուսնանում, իսկ այդպիսի սերունդը մահանում է, խեղաթյուրվում, դառնում են ռախիտիկները, մահանում է, ինչ է այդ ճակատագիրն եք ուզում ունենալ, և ինչպես կարել է այսպիսի գեղեցիկ տղաներին, անձնազող տղաներին դնել հողը և գնալ նորից այս լկտիների, ցուցադրում եմ նաև իրենց ընտանիքները, այս խայտառակությունների, նրանց հետևը պաչել, նրանց միանալ, չէ որ նույնիսկ Սերժ Ռոբական ձեզ նույնպես սպասում է վատ ճակատագիր, նույնիսկ Նիկոլական այդ խաժամուժը, որոնց Լյուդմիլա մայրիկն է կազմակերպել և Նիկոլի շայկեն մտցրել, ձեզ բոլորից սպասվում է անգլոսաքսերի կողմից դաժան ճակատագիր։ Նաև այստեղ հավատացյալներին և հայերին ասեմ Աստվածաշնչից մի հատված, որ Քրիստոսին խաչեցին, իբր Քրիստոսը մեր փոխարեն մեր մեղքերը վերցրեց։ Ոչ, սա ինչ է նշանակում, նա տանում է այս խաչը և որից հետո նրան հենց այս խաչի վրա խաչում և սպանում են, սա ինչ է նշանակում,
որ ձեններդ կդրեք, տեղներդ վերընկեք, եթե չանեք այս ճակատագրին եք արժանանալու։ Իսկ հիմարների համար այդ աստվածաշունչը գրվել է, իբր նա մեր մեղքերը վերցրեց, իր հայրը վերցրեց նրան, այսպիսի պատժի ենթարկեց, նա սատկեց, նորից կենթանացավ։ Այդ հիմարությունները հանեք ձեր գլխից, մի քիչ մտածեք նորմալ, մարդու նման մտածեք, մարդ եք։ 3000 տարվա միակ շանսը այսօր տրվել է, և սա պատահական չէ, որ 20-րդ դարում անգլոսաքսերը այս տարածությունով և հատկապես նշդեն այս զանգեզուրով մեզ մտցրեցին խորհրդային միության մեջ, և այսօր հանում են և մեզ ասում, որ սա է ձերը, սա պետք է փորձեք վերցնել, սա այս ամբողջը ձերն է, պետք է փորձեք վերցնել։ Իսկ մենք հրաժարվում ենք դրանից, քանի որ Նիկոլն է այդտեղ որոշում հայ ազգի ճակատագիրը։ Տիրոջ կամքը, անգլոսաքսերը իրեն ծրագրերը կազմում են 1000 տարվա, 500 տարվա, 200, 100, 50, 20, 10, 5, 1 տարվա, իսկ վերջին ժամանակներս ամեն ամիս փոփոխվում է, քանի որ դավադրություններ անգլոսաքսերի նկատմամբ նկատվում է այստեղ Ռուսաստանում, նկատվում է Չինաստանում, նկատվում է Պակիստանում, Թուրքիայում, դրա համար անգլոսաքսերը այս վերջին տարվա ընթացքում փոխում են այդ ամենը, ցանկացած պահի կարող է նոր որոշում ընդունվի իրանց կողմից, իսկ մինչ այդ ընդունված որոշումները նրանք դեռ դա քննարկության են վերցնում, թե ինչ անեն դրանց հետ։ Եվ եթե մենք այսօր վերցնում ենք այսպես, շատ մեծ ձևով ցույց տամ, որպեսզի հասկանալի լինի, այստեղով Վրաստան, Հայաստան և Իրան, քանի որ Վրաստանը ծովով Թուրքիային, Ռուսաստանին կամ սրանց մնում է միայն այս ճանապարով իրար հետ կապ ունենալ, իսկ ցամաքային ճանապարը կտրում են, այստեղ հարց է տրվել, ինչի օրինակի համար հենց Զանգեզուրի մեղրին կամ հենց Զանգեզուրն է կարևոր, ոչ թե Հայաստանը, դա ամբողջ Հայաստանն է, իսկ քանի որ ռուսներ, թուրքեր փորձում են Զանգեզուրով վերցնել այդ ամենը, քանի որ Զանգեզուրը ավելի հեշտ է, քան ամբողջ Հայաստանը, և այդպիսով Հայաստան, Վրաստան կտրում են այդ ճանապարից։ Ինչպես նաև այսօր, եթե Ուկրաինան նրանք վերցնում էին, ապա սրանք, և այս ամենը վերցնելուց հետո, այսպես նայեք, և մի գուցե Չինաստանն էլ նրանց այդ պահին արդեն միավորվի, ահա, և անգլոսաքսերը սրանց նկատմամբ արդեն ոչինչ չեն կարող անել։ Դրա համար, քանի որ սա թույլ է, և էներգետիկ ռեսուրսները Ռուսաստանից հետո ամենից շատը ունի Իրանը, և այս տարածաշրջանում եմ ասում, և սրանք փորձում էին սա վերցնել և վաճառել, ինչ գնով ցանկանում են Եվրոպայի վրա, դրա համար անգլոսաքսերը այս մասը, Զանգեզուրը, ձեզ թվում է հայերի գեղեցիկ աչքերի համար Ամերիկայի դեսպանը գնաց և Զանգեզուրում կանգնեց, ոչ, և նույնը նրանք հասկացել էին ավելի շուտ, բայց մենք հաղորդագրությունը ստացանք ավելի ուշ, որ Պուտին, Էրդողան, Ալիև և ազգանունը չգիտեմ, Թուրքմենիայի շեֆը, Թուրքմենիայում գաղտնի հանդիպման ժամանակ որոշել էին այդ ծրագիրը, դրա համար Ալիևը բացեի, բայց արդեն խոսում էր Երևան, Տոժենաշ, և այլը, և այլը, և դրա համար ռուս թուրքերը փորձեցին
այս խաղը խաղը եւ այս մասին անգլոսաքսերը մեզնի չուտ տեյակ են եւ մենք դրա համար երբ որ հասկացանք այս ամենը պուտինյան նպատակները եւ միանգամից թարսվել հայերին այդքան արագ ձևով, սա հենց դրա նպատակն է եւ դրա համար անգլոսաքսերը պատրաստում էին նաեւ Իրանին, Իրանի վրայի ցանում էին բոլոր պատժամիջոցները կամ եւ Իրանին հասկացնում, որ քո եւ Հայաստանի եւ մեր շահերը միակը դա է, որ դու հայերը, վրացիները փակեք այս ամբողջ ճանապարհը։ Իրանը, քանի որ հակառակ է Թուրքիա, Ադրբեջան այդ տեսակներին եւ Իրանը միշտ ներկայացնում է նաեւ քարտեզ, որ իրանցիները հայերն են եղել մնացածը եւ հետո վրացիները մնացածը, դրանք այդտեղ 50-100 տարվա պատմություն էլ չունեն։ Եվ դա է հարցը, որ անգլոսաքսերը նորից վերադարձան Իրանին եւ Իրանի միջոցով Իրանը հենակետ է նրանց համար, որպեսզի Հայաստան, Վրաստան չտան այս խայտառակությանը, որ սա չդառնա մեկ միավոր։ Եվ մենք ցանկանանք թե չէ, Նիկոլը ինչ խաղել խաղա, նրանք սա երբեք չեն տալու։ Եվ այդ է պատճառը, որ Իրանը նույնիսկ վերջերս ամբողջ Ադրբեջանի սահմանի վրա զորքը կանգնացրած սպասում է Անգլիայի, Ամերիկայի հրամանին, եւ դրան չեն արձագանքում ոչ թուրքերը, ոչ ռուսները, հասկանալով թե հարցը այստեղ ինչու՞մ։ Եվ եթե մենք այսօր վերցնում ենք Հայաստանը այսպես, եւ եթե նրանք Հայաստանը պետք է կտրեն այստեղից, ապա մենք Իրանը, Վրաստանը մահացած ենք։ Այստեղ ինչի համար ներկայացրեցի նաեւ այս քարտեզը։ Այստեղ նաեւ կարող են ռուսները եւ թուրքերը խաղալ այլ կեղտոտ խաղ։ Նիկոլին դարձնելով հերոս, այսպես տալ Հայաստանին, սա կտրել միացնել իրենց։ Այստեղ նին չափով տալ Հայաստանին։ Եվ սրա հայտարարությունը որն է, եւ թուրքերը պետք է Հայաստանին համոզեն, որ Վրաստանի հետ ճանապարհ տա իրենց, եւ Նիկոլը, քանի որ կատարում է իր տերերի երահանգը, հետագայում այս ամբողջը արդեն իրենց ձեռքում է։ Սրանց եւ վրացիներին կտրելով, սա լինի թե չլինի, սա տան դրա փոխարեն, այժմ այդ խոսակցություններն է գնում, որպեսզի այստեղ Զանգեզորի չափ մաս տան Հայաստանին, Արցախն էլ հետը տան Հայաստանին, հայերը ուրախ ցնծության մեջ լինեն, այսպես տան, բայց արդեն տակով այսպես կտրում են, Իրանի հետ կտրում են, եւ նրանց նույն ծրագիրը կատարում է այստեղ հայեր, վրացիներ միանգամից ընկնում են թակարդը, Իրանը կտրվում է նրանցից։ Սա կարող է կատարեն, եւ դուք ոգևորվեք դրանից, սկսեք Պուտինի նկարները, Պուտինի բլորները համբուրել, ավելի ձեր լեզվով, ձեր սիրելի զբաղմունքի մասին ասելով։ Հինգի վերջին հանդիպումը, հայերը իրենց պահում են վախեցած կապիկի նման, կարծես առոսների հարցակում է եղել եւ լինելու է նոր հարցակում։ Հայաստանի Հանրապետության 30 տարիների ԿԳԲ ֆեսբեականների կամ դրանց սոհերի քանակը ըստ տոկոսային հարաբերության գերազանցում է նախքին ՍՍՄ-ի երկրների մնացած տոկոսային հարաբերությանը։ Այսինքն այդ 4 երկրները, Սովետական Միության Հանրապետությունները, որքան ՖՍԲ-ի գործակալ ունեն ըստ օրինակի համար 200 միլիոնի մեջ, որոնք միասին օրինակի համար 200 միլիոն են կազմում, դրանց մեջ տոկոսային հարաբերությունը Հայաստանում ավելի շատ է, քան բոլորինը միասին վերցրած։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ֆիլմ առաջ, որ ասում էի, դրանք բոլորը թարկ է, գիտեն, որ ՖՍԲ-ի գործակալ է կամ
հայտնվել եք այդտեղ ոչ ձեր ցանկությամբ, այսօր հայրենիքի և ձեր ընտանիքների հարցն է, սկսած ռոբերտական, սերժական, նիկոլական, լևոնական, թարգեք այդ ամենը, ինքներդ գնացեք նորմալ ուժի, հանձնվեք, ասեք, որ այսպես ձեզ դրել են այս իրավիճակի մեջ, այժմ փորձում եք հայրենիքի պաշտպանության համար ձեր ունեցվածքի մի մասը, ձեր ֆիզիկական ներկայության մասնակցել, դա կլինի նաև ձեր փրկությունը, հակառակ դեպքում ամբողջ կյանքում ձեր ճակատին գրվելու է ԿԳԲ-ի, ՖՍՊ-ի գործակալ և նոր կառավարություն, այսպես թե այնպես անգլոսաքսերը նշանակելու են, ձեզ գլխատելու են բոլորին և երկարաժամկետ ընտանիքներով բերդերն են լսնելու։ Իզե թե Հայաստանը վերանա, դուք հետը վերանալու եք։ Մենք ամ պիտի կոտրենք Հայաստանի Հանրապետության ֆեյսբուքականների և նշանակենք մեր մարդուն, կամ ոչնչանան և այդ տարածքը բաժանենք Իրանի, Վրաստանի և Քրդստանի միջև։ Իրան, Հայաստան, Վրաստան սեպը պիտի մնար բարբարոսների բաժանարար գիծ, ըստ անգլոսաքսերի և ըստ հայերի, որոնք աշխարի տիրապետում էին, բարբարոսի և համբալների Ուրալի ծեսքում այս բոլոր ցեղատեսակներն են, մոնղոլյան հետը վերցրած, այսպես, սրանք բոլորը հանդիսանում են, բացի Կիրգիզները, բոլորը հանդիսանում են դրանց մասը։ 44 օրում նման լեռնային տարածք չեն տալիս, այդ պատերազմը կարող էր տևել մի քանի տարի և հայերի հաղթանակով։ Դուրս է գալիս այդ ազգը սեփական հողի կարիք չունի, ոչ միայն հայերը, այլ դեռ ոչ մի ազգի կամ ցեղի մոտ չի նկատվել նման անտարբերություն։ Մեզ ավելի ձեռնտու է Հայաստանի Հանրապետության լինի, քան բաժանվի այդ տարածքը։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ-ի դեսպանատունը դժգոհ է հայերի պահվածքից և ոչ մի նորմալ մարդու ուղեղում չի տեղավորվում սեփական որդուն առանց զենքի սամանին սպանող ղեկավարի ոտքերն են լիզում զոհերի ծնողները։ Դա բնության և կենթանական աշխարհի օրենքներին հակասում է բացարձակապես։ Բոլոր կազմակերպություններին հրահանգ մինչև նոր տարին զեկուցել այդ ազգի պավվածքի պատճառների մասին, այսինքն ամերիկյան բոլոր Հայաստանը ուսումնասիրող կազմակերպություններին հրահանգ է տրվել ուսումնասիրել, ինչն է պատճառը, որ այդքան տականքներ և ոչ անտարբերությունն է տիրում և ոչ մի ինքնազոհություն ազգի պատվի համար փրկություն և այլն։ Սա սարսափելի էր, երբ որ ներկայացրեցին, նախորդ ֆիլմում չէի ցանկանում ներկայացնել, բայց Նիկոլի երեկվա Պուտինի ոտքերը ընկնելուց հետո և քանի որ ձեզ պետք էր բացատրել այս իրողությունը, դրա համար խոսեցի նաև այս մասին, որպեսի իմանակ, որ աշխարը տեղյակ է, տերերը տեղյակ են, թե մենք ինչ սարսափելի վիճակում են կամ ինչ նվաստացուցիչ ենք ապրում։ Այս մասը նորից բացատրեմ, որպեսի ձեզ համար հասկանալի լինի։ Պուտինը Էրդողանը հասկանալով, որ անգլոսաքսերը երբեք չեն թողնելու, որ իրենք այստեղով միանան և միևնույն ժամանակ պաշտպանելու են Վրաստանին, և ինչպես նշեցի, մինչև 30-ական թվականները Ադրբեջան չի լինի, թալիշները կմիանան Իրանին, այս մասը կթողնի Ռուսաստանին, իսկ Հայաստանին կտա այսքան, եթե հայերս լինենք արժանապատիվ, և այդ ցեղատեսակը այստեղից կվերանա։ Բայց հիմա ինչ թակարդ են լարում հայերի համար Պուտին Էրդողանը։
որքան արժեք ունի կամ որքան տարածություն է այսքանը, Պուտին Էրդողանը նաև Արցախը տալու են հայերին, Արցախի հետ էսպես այս, որը գծում եմ, դառնում է Հայաստան, ըստ Պուտին Էրդողանի, և հայերը և կագեբեական հայերը ցնցության մեջ են լինելու։ Դուք ճանապարհ եք ուզում, խնդրեմ, ծովով ձեզ տալիս են ճանապարհ։ Իսկ հիմնականում Թուրանի համար արդեն հայերը բացի ծովով այդ ճանապարհը, այստեղ արդեն թակարդի մեջ են։ Թակարդի մեջ են հայերը և վրացիները։ Միայն մնաց այս հատված, նույնը նաև Իրանը արդեն պոկվում է մեզնից, ահա թե ինչ են նախատեսում մոտ ժամանակներս Պուտին Էրդողանը, դրա համար մեկ ոգևորվի, և այն ինչ ասացի, բոլորդ, հատկապես մահացածների ծնողներ, հարազատներ, միացեք այն ուժին և տապալեք Նիկոլյան կագեբեական այդ ամենը, ձեզ սպասում է տաժանակիր մահ, եթե չանեք այդ բոլոր այսքան։